Վանաձորի Հովանես Թումանյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի դահլիճում տեղի ունեցավ Հովանես Թումանյանի 143-ամյակի նվիրված միջոցառում։ Միջոցառումը կազմակերպել էր Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի բանասիրական ֆակուլտետի ուսանողները, ովքեր ներկայացան զեկույցով ամենայն հայոց բանաստեղծի ստեղծագործությունների մեկնաբանությամբ եւ ասմունքով։ Ամեն անգամ քո տվածից երբ մի բան ես տվտանում, ամեն անգամ երբ նայում եմ դեռ ինչքան է ինձ մնում, զարմանում եմ, թե ով շրայլ, ինչքան շատ ես տվել ինձ, ինչքան ունեմ դեռ քեզ տալու, որ միանանք մենք նորից։ Դու քո ճամփեն գնաքույրիկ, եւ թող լինի նա պայծառ, ինձ մի ժպտա, ինձ մի սիրիր, ես ընկեր չեմ քեզ համար, ելած կյանքի ամեն ճամփից կարոտներով անմեկին, ագա, անվերջ ու անհանգիստ թափարում եմ հոգին, մի ձեռք չկա, մի գիրք չկա պահին նրան իրեն մեջ, խենթ խելագար գնում է նա ձգտումներով իր անվերջ։ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողները միջոցառման միջոցով կոչ են անում բոլորին չմոռանալ նման մեծության, կարդալ նրա ստեղծագործությունները, զգալ նրա շունչը բոլոր ստեղծագործությունների մեջ։ Այսօրվա միջոցառումը նվիրված է մեծ ընլորեցու Հովհաննես Թումանյանի ծննդյանը, և մենք որպես ուսանողներ նշում ենք Թումանյանի ծնունդը, ցանկանալով մեր ուսանողներին քարոզել կարդալու Թումանյան, ծանոթանալու նրա ստեղծագործություններին, որպեսզի դառնանք այն մեծության կրողը, որը Թումանյանն ինքն էր, լինենք այն պարզության ու իմաստության կրողը, ինչպիսին Թումանյանն ինքն էր։ Քանի որ բուհը գրում է հենց Հովհաննես Թումանյանի պատվավոր անվանումը, չենք կարող այսօր միջոցառում չկազմակերպել, եւ միջոցառումը կազմակերպել է հենց բուհի բանասիական ֆակուլտետը, եւ մասնակցում են բուհի բոլոր ուսանողները, հատկապես բանասիական ֆակուլտետի ուսանողները։ Թումանյանը ինքնին մեծություն է, եւ այսօր մենք եկել ենք հիշելու եւ հարգելու նրա մեծությունը։ Դժվար է գերագնահատել Թումանյանի դերը հայ գրականության մեջ։ Միայն այն, որ նա ամենայն հայոց բանաստեղծն է, դրանով ինձ թվում է ամեն ինչ աստված է։ Դահլիճում տիրում էր թումանյանական անաղարտությունն ու մաքրությունը, պարզությունը եւ ազնվությունը, որը արտացոլված էր նրա բոլոր ստեղծագործությունների մեջ։ Միջոցառման ընթացքում ուսանողները կարդացին նաև մեծ ըմբանաստեղծի դստեր Այդա Թումանյանի հուշերից։ Երբ մեկը հիվանդանում էր, մոտենում էր, գրկում, գրգռում, տաքություն դիմանում, հետո հարցնում. «Սիրուն ջան, ի՞նչ ես ուզում, որ բերեմ»։ Երբ ասում էին, ոչինչ, բացականչում էր. «Պահ, էդ ի՞նչ դժվար բան ուզեցիր, ես ոչինչը որտեղից գտնեմ»։ Գնում էր և վերադարձին հետո բերում էր նարինջ, գանձակի խաղող կամ խնձոր։ Նույն հոգատարությունն ու սրտացավությունը նա դրսևորում էր ոչ միայն սեփական երեխաների, այլև ազգի զավակների նկատմամբ։ Թումանյանը լինելով մեծություն, պարզ էր իր էությամբ, իր ստեղծած հերոսներով և ստեղծագործություններով։ Մայնա Անդրեասյան, Արմեն Հարությունյան, Միք հեռուստաընկերություն։